ձեզ հարգելի բարեկամներ, Սփյուռքի ձայնը հեռուստահանդեսը դարձյալ ձեզ հետ է։ Անցյալ շաբաթ ամբողջ քրիստոնյա աշխարհը տոնեց Saint Valentine's Day, սիրահարների օր։ Այս տոնը գալիս է դեռ հին ռոմեական նախաքրիստոնեական շրջանից, որը 496 թվականին Ռոմի պապ Ելայսիուսը փոխարկեց որպես քրիստոնեական տոնի, և այն ամեն տարի տոնվում է փետրվարի 14-ին։ Այս տոնին համահունչ հայ եկեղեցին նույնպես փետրվարի 14-ին նշում է Սուրբ Սարգիս Սիրո տոնը։ Դեռին ժամանակներից այս տոնը Հայաստանում համընկել է Տերն Ընդառաջի ժողովրդի լեզվով Տերնդեզի հետ։ Այն նշվել է մի շարք սովորույթներով, նշվել է երկու պարով ու խաղերով, եկեղեցուց կրակ տանելով և բակերում խարույկ վառելով, որի վրայից թռչում էին երիտասարդները, նորահարսերը, մեկ օր առաջ աղի բլույթ ուտելով, հույսով, որ երազում կտեսնեն իրենց սիրեցյալին։ Մեր ժողովուրդը շարունակում է սիրել և շարունակում է նշել իր պապերից ժառանգած այն տոնակատարությունները, որ այսօր հայ եկեղեցում կան, և նաև ժողովրդական բնույթ են կրում։ Երկիպարի խաղիկների միջոցով մեր ժողովրդին հասուտ արցնենք տոնը այնպիսին, ինչպիսին որ եղել է շատ տարեր առաջ, ինչպիսին որ սահմանվել է, և ինչ պատկերացում որ մեր եկեղեցու հայրերը ունեին տոնի հետ կապված։ Մոմով վառվում է կրակը եկեղեցու բակում, և մարդիկ այդ կրակից ամեն մեկը մի փոքր լույս է տանում իր տուն, հենց իր բակում կրակը վառելու համար։ Կրակը ունի մաքրագործող նշանակություն, և հավատում են, որ բոլոր չարիքները, ծախորդությունները վերանում են։ Տարն ընդառաջին կրակ է վառվում, իբրև Տիրոջ Քրիստոսի տաճարի հինցայման ավետիսի լույսը, Քրիստոսի լույսի բաշխումը բոլոր նրանց, ովքեր որ հավատում են ու հետևում են Քրիստոսին։ Վերջին տարիներին Սուրբ Սարգիսի տոնը մեծ մասսայականություն է վայելում Հայաստանում։ Հայ առաքելական եկեղեցին Սուրբ Սարգիսի տոնը հայտարարել է երիտասարդների օրհնության տոն։ Սուրբ Սարգիսը համարվում է սիրահար զույգերի բարեխոսը։ Այս տարի նույնպես, ինչպես նախորդ տարիներին, Հայաստանի քաղաքներում և գյուղերում տեղի ունեցան շքերթներ, մասնակցությամբ հայ հոգևոր դասի, զինվորների և պարզ քաղաքացիների։ Տոնական այս շքերթների իմաստը սիրո, բարության և գեղեցկության քարոշցությունն է։ Սուրբ Սարգիսն իր հավատքով, նվիրումով և քաջասրտության վառ օրինակն է յուրաքանչյուրիս համար։ Մեր մաղթանքն է, որ դուք լինեք այդ առաքինությունների կրողը, ձեր հոգեմտավոր կարողություններով և նկարագրով դառնաք ներգործուն խոսափող, ձեր կյանքով և բարու արարումներով հավերժացնեք հայոց ազգային արժեքները։ Գտել եմ քեզ հիմա, ու երբեք չեմ թողնի, գտել եմ ու հիմա սիրտը իմ, իր տեղը ունի, սիրեմ քեզ լիանամ, քեզ նոր հիանամ, նայեմ աչքերի դու կարանամ, դե ինձ ասա սիրուն քո տեսքի, ինձ ասա սիրուն քո տեսքին, ոնց դիմանամ։